Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ զեկույցի համար, ես երկու հարց ունեմ։ Առաջին հարցս վերաբերում է սահմանամերձ բնակավայրերում պետական աջակցությամբ սեփական տոն ձեռբերելու ծրագրի։ Այսինքն ծրագրով 2023 թվականին պետք է կառուցվեր այդ ծրագրով 300 տուն, եթե չեմ սխալվում, եւ 24-ի վերջ արդեն 550։ Ուզում եմ հասկանամ, որ փուլում է, այսինքն տեղյակ եմ, որ շատ ակտիվ է մասնակցությունը շահառուների բավականին մեծ է, բայց արդյոք կարողանալու ենք ծրագրով այդ նպատակը հասնել, ունենալ 550 ընտանիք ունենան այդ սահմանամերձ բնակավայրերում տուն։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է Շիրակի մարզի Բենյամին գյուղի բնակիչների այն խնդրին, որ հյուսիս հարավ մայրուղու վերանորոգման հաշինարարության ընթացքում կամուրջներից մեկի, շրջանցի կամուրջներից մեկը իրենց վարելահողի, իրենց հողի տարածքով պետք է այդ կառուցումը լինի, իրենք ունեն հողի սեփականության վկայական, բայց կադաստրի քարտեզում այն ներառված չի, ու նման խնդիրը իրականում հենց իրենց օրինակով եմ օրինակը բերում, բայց վստահ եմ կան շատ բնակիչներ դեպքում նման խնդիրներ կլինեն, եւ այդ խնդրի առկայության դեպքում իրենց վնասի փոխհատուցումը ոնց է տեղի ունեն։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ինչ վերաբերում է սահմանամերձ բնակավայրերում տուն կառուցելու ծրագրին, ուզում եմ հիշեցնել, որ մենք այդպիսի կարգավիճակ ունեցող 82 բնակավայր ունենք, որոնցից երկուսը քաղաքային են, Ճամբարակը եւ Նոյեմբերյանը, եւ այս ծրագրի մեջ չեն մտնում, այսինքն սա վերաբերում է 80 գյուղական բնակավայրերին։ Ես շատ թվեր չեմ կարող ասել, որովհետեւ այս ծրագիրները իրականացնում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, մենք չենք իրականացնում, բայց այնուամենայնիվ եւ նախարարության եւ մարզպետների հետ շփվելով պետք է ասեմ հետեւյալը. իսկապես ծրագիրը սկզբնական փուլում բավական դանդաղ էր գնում երկու պատճառով. մեկը մեր բնավորությունն է, մյուսը մեր իրավաբանությունը։ Բնավորությունը նաեւ, որ մենք կարծես սովորենք, սպասենք, տեսնենք հարևանը այդ ծրագիրը իրականացնի, ինչպես կընթանա, հետո նոր սկսում են մյուսները ակտիվանալ, նման դեպքեր ունենք։ Գյուղում 1-2 տուն հայտնվել է, հիմա այդ գյուղում կա 10-15 հայտ եւ այլն, այսինքն այդ մյուս պրոցեսը նաև, որ իրավաբանական որոշակի հարցեր, խնդիրներ կային, բանկային այդ համակարգի, երաշխիքի եւ այլնի, ու մի փուլում ուսումնասիրություն ցույց տվեց, որ ինչ-որ խնդիրների շարք է կուտակվել, որոնք գործընկերները լուծեցին, դրանից հետո հիմա ծրագիրը իսկապես շատ ակտիվացել է, այսինքն մեկը տեսան, որ ծրագիրը ինքը գնում է, ինձ թվում է դա առիթ հանդիսացավ հարևանները իրար նայելով իրականացրեցին, մյուսը այդ իրավաբանական բանկային ցուցանիշներ չէ, չունեմ, բայց բավական մեծ է թվերը, ոնց որ 300-ից ավելա, բայց թիվ ճիշտ չեմ ասի։ Ինչ վերաբերում է հյուսիս հարավին եւ Բենյամինին, հիմա Բենյամինից կխոսեմ, բայց կխնդրեմ թույլ տաք ընդհանրապես հյուսիս հարավի հողերի օտարում եւ անցումներ, գյուղերի մուտք, ելք, կամուրջները թեմայից իրար հետ խոսենք։ Ինչա տեղի ունեցել Շիրակում։ Շիրակում հետեւյալն է տեղի ունեցել, որ մի օտարվել են որոշակի հողեր, որոնք հյուսարաֆի այդ անվտանգության գոտում են։ Հիմա դրան զուգահեռ, երբ որ մեր գործընկերները կադաստրի իրականացրել են երկրում այդ նոր ձևաչափով երկրի տեսանկարահանում անվանենք, հա, երևի, այսինքն մի քիչ կադաստրային տերմիներով կասխալ խոսենք, այդ պրոցեսը, որից հետո հիմա իրանք առաջի գործընթացը սկսել են Շիրակից, որպեսզի փորձեն ամբողջ այդ արկա շեղումները կարգավորել, դա բերել է նրան, որ նախքին արված կամ առկա կադաստրային վկայականները, իրականությունը եւ այս նոր համադրումները որոշակի հարցեր են բերել, այսինքն երբ որ շեղումները ոնց որ նախքին սխալով արվել է, հիմա այդ շեղումները դա բերել է կոորդինատների ճշտում եւ այլն, որը բերել է նրան, որը մեծ հաշվով պետք է մեր բնակիչները հանգիստ դնեն այս պրոցեսի արդյունքում, այնուամենայնիվ բոլորի փոխհատուցումները, եթե պարզվի ինչ որ բանկի հատը վճարվել, ծրագրում դրված է, պատշաճկը վճարվեն ըստ հողի կարգի, ըստ նրա համար անհրաժեշտ գումարի։ Բայց խնդիրը ինչի մասին է խոսքը։ Մենք հյուսիս հարավը կառուցում ենք առաջի կարգի ճանապարհ, որը ենթադրում է բավական ոչ միայն լավ ծածկույթ եւ այլն, ենթադրում է, որ ինքը կունենա համապատասխան արագություն, իսկ դա նրա համար է, որպեսզի այդ ճանապարհ շատ տեղերից ելք ու մուտքեր չլինեն,
այլ խոչընդոտներ չլինեն, որպեսզի այդ ճանապարհը արագ երթևեկեն։ Եվ այդ ամենի համար մենք ծախսում ենք բավական մեծ գումար, որպեսզի այդ թանկարժեք ճանապարհը այդ ստանդարտներին բավարարի։ Հիմա երբ որ կառուցում ենք կամ կառուցման փուլում կամ վերջում, մեր մի շարք հայրենակիցներ, գյուղերի բնակիչներ սկսում են մեր հետ վիճել, որ մեզ հավելյալ երկու մուտք տվեք, ես ինչի պետք է 2 կիլոմետր գնամ, նորեն կամուրջից պտտվեմ կամ ամեն գյուղի դիմաց նոր կամուրջ ու նոր ճանապարհ բացեք։ Դա հերիք չէ ֆինանսական հսկայական ծախս է, բայց եթե նույնիսկ ֆինանսը դնենք այն կողմ, եթե մենք այդ բոլոր երկերը, մուտքերը այդպես մեր ցանկացած քաղաքացու դաշտի կամ կողքին գյուղատնտեսական հողահանդակի համար բացենք, այդ ճանապարհի իմաստը կկորի, այսինքն ինքը այլևս առաջին ստանդարտի ճանապարհ չի լինի, կդառնա, որ մենք թանկ բյուջեով ճանապարհ ենք կառուցել, որ առաջին ստանդարտի լինի, հետո մեր բողոքների արդյունքում սկսել ենք այնքան երկու մուտք կառուցել, որ ճանապարհը իր, ու հիմա մեր նախարարությունը երկրում բավական մեծ պրոբլեմներ, մենք ամեն օր ճանապարհի կողքին ինչ-որ բան կառուցելու նամակներ ենք ստորագրում ու մերժում, ու սկսվում է այդպես անընդհատ բացական պրոցես, տկենը մերժեց, տկենը չթողեց, ես ինչ զա, ուզում էին աշտարակում մեծ ինչ-որ շինարարական շուկա բացել ճանապարհի կողքը, թույլտվություն չենք տվել, որովհետև մենք մտածում ենք, որ Հյուսարաֆի կողքին շինարարական շուկան ենթադրում է օրը մի քանի 100 մեքենա, մեծ, ու այդ Հյուսիսարաֆից ինչ կմնա, ու հիմա առանց խնդրի մեջ խորանալու անտեղի քննադատությունն է, որ մենք մերժում ենք, այո, մերժում ենք, շարունակենք մերժել, չենք տա մուտք ու ելքեր այն վայրերում, որտեղ տրամաբանական չէ։ Չնայած մենք հակված ենք այնուամենայնիվ, եթե խելամիտ լուծումներ կա գտնենք, բայց պետք է մեր քաղաքացիներն էլ բիզնեսն էլ հասկանա, որ Հյուսիսարաֆը այլ ստանդարտի ճանապարհ է։ Եթե նախատեսված է յուրաքանչյուր 5 կիլոմետր մեկ կամուրջ, ապա նորմալ է, որ մենք որևէ գյուղի բնակիչ 2 կիլոմետր ավել գնա, նոր պտտվի այդ կամուրջով կամ այդ ենթակառուցվածքով գնա իրենց գյուղ։ Եթե չէ, կան այլ զուգահեռ ճանապարհներ, հանրապետական, տեղական, թող նրանցով շարժվեն, չէ՞ որ սա մի այլ ստանդարտի ճանապարհ է, այսպեսի խնդիր կա, առիթը օգտագործեցի, նշեցի, շնորհակալություն։